ներկայացնում է։ Մեր այսօրվա գաղտնի հյուրն է երգիչ, դերասան, հաղորդավար Գրիշա Աղախանյանը։ Unforgettable in a few hours. Այստեղ երևում է ընտանիքի երկու ճյուղ։ Հնարավոր է, որ նա երրորդ անգամ ամուսնանա։ Կռիվ ենք ցույց տալիս երրորդ անգամ։ Ճիշտ ասացի, ճիշտ։ Այդ մոգական կապը, որ ձևավորել են, հիմնականում ձևավորվել է քո եւ քո նախքին կնոջ միությունը պահելու համար։ Վահան ջան, գերոյը можно сравнить с Аль Пачино. Ай, քեզ բան։ Это буква Г. Всё. Ай, кэ, пшак, хавэця. Это сексуале. Альтернатив секси сирар. Ай, апрес. Ծրագիրը գնալով դուրս գալիս է 6-րդ զգայարան միայն ATV-ի եթերում։